Սիրելի հայրենակիցներ, այսօր չափազանց կարևոր պատմական օր է իմ ընկերների, համախոհների համար։ Առաջիկայում այդ մասին կտեղեկացնեմ, բայց դրա մասին չէ այսօրվա իմ Facebook-յան տեսակապի առիթը։ Այսօր հավանաբար արդեն տեղյակ եք, ես ելույթ եմ ունեցել ազգային ժողովի հայտարարությունների ժամին եւ խոսել եմ դատական իշխանությունում վեթինգի անխուսափելիության մասին ու թեև դրա վերաբերյալ արդարադատության նախարարի տեսակետը հայտնի է, ըստ որի վեթինգ այսօր հնարավոր չէ իրականացնել, ես շարունակում եմ համառել, շարունակում եմ պնդել, որ գործող կառուցակարգերը թույլ են տալիս վեթինգ իրականացնել եւ զտել դատական համակարգը։ Անհրաժեշտ ֆիլտրերը առկա են եւ քանիցս վերջին օրերին ես խոսել եմ դրանք գործադրելու անխուսափելիության մասին։ Օրեր առաջ նաև շատ կոնկրետ ներկայացրել եմ, որ ուղիղ սպառնալիքներ են հնչել դատական իշխանությունում վեթինգ իրականացնելու վերաբերյալ իմ հայտարարություններին հաջորդած քրեական տարերի հանցագործների կողմից զանգեր եմ ստացել ներքին, այսպես Facebook-յան խմբերում արված գրառումների վերաբերյալ սկրինշոթեր եմ ստացել, ինձ ֆիզիկապես ոչնչացնելու, մասսայական ոչնչացնելու, այսպես նաև ուղիղ հայտարարություններ, որոնք ապացույցներ ունեն։ Եվ իհարկե այսօրվա իմ ելույթը նաև պատասխան էր այդ բոլոր սպառնալիքներին։ Եվ ես հասկանում եմ, որ որոշ շրջանակների դա կարող է եւ դուր չգալ, բայց որ այդ շրջանակները կարող են լինել նաև իշխանության ներսում, ինձ համար անակնկալ էր։ Համենայն դեպս բոլորս գիտենք նաև կոնկրետ որոշ անձանց, նաև ներկա իշխանության ներսում գործող շատ սերտ առնչությունները նախկին իշխանության այս կամ այն ներկայացուցիչի կամ ներկայացուցիչների հետ, եւ ես երբեք իմ քննադատություններում չեմ վկայաբերել որևէ փաստ այդ մասին։ Ես իմ մասնագիտության բերումով, իմ աշխատանքի բերումով նախկին ցանկացածի վերաբերյալ ունեմ այդպիսի լեցուն տեղեկատվություն, բայց ես մշտապես գործերով եմ փորձել առաջնորդվել, տեսնել թե մարդը օրինակ այս նոր պայմաններում Հայաստանին ընձեռված այս նոր հնարավորությունների շրջանում ինչպիսի ջանք է գործադրում հանուն ապագայի, հանուն Հայաստանում ժողովրդավարության, անշրջելիության, հանուն Հայաստանում հեղափոխական հռչակումների իրագործման։ Արդարադատության նախարարը ի պատասխան իմ այսօրվա ելույթի, որտեղ շատ փոքր նաև անդրադարձել էի իրեն, վկայաբերել էր իմ տարիուկես 2 տարի առաջ արված մի հայտարարությունը Վատիկանում Հայաստանի դեսպան Միքայել Մինասյանի վերաբերյալ, իմ գնահատանքի խոսքը, որը շատ կոնկրետ բացատրություն ուներ։ Իդեպ Միքայել Մինասյանն այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանի կառավարության եւ մեր երկրի ներկայացուցիչն էր Սուրբ Աթոռում, զբաղեցնում էր, եթե չեմ սխալվում, դեռևս զբաղեցնում էր ուրեմն Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետությունը եւ ներկայացնում էր Հայաստանի Հանրապետությունը, բայց դա ամենևին էական չէ, ես իմ հայտարարությունից չեմ հրաժարվում, ես շատ կոնկրետ նկատի եմ ունեցել 2015 թվականի հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հանդիսավոր պատմական պատարագը, դրա համաշխարհային նշանակությունը
եւ այդ գործում իմ պատկերացմամբ Միքայել Մինասյանի ջանքն եմ նկատի առել։ Դրան հաջորդած 2016 թվականի Պապի Ֆրանցիսկոս քահանայապետի այցը, պատմական այցը Հայաստան, կրկին բազմաթիվ կարևոր հայտարարությունների պատճառով Գյումրիում պատարագը, Հանրապետության հրապարակում պատարագը հանդիսավոր, Չարենցի արտասանությունը Պապի կողմից, սրանք սովորական իրողություններ չեն եւ ես իմ պատկերացմամբ կարծել եմ, որ դա հենց դեսպանի շնորհիվ է տեղի ունեցել եւ այն բացահայտումները, որոնք տեղի են ունեցել վերջերս եւ վերջին ամիսներին, ինձ չէին կարող հայտնի լինել։ Ես չէի կարող այդ քրեական գործերի եւ այդ թալանի ու կեղեքումների ու քաղաքական նպատակադրումների մասին որևէ տեղեկություն ունենայի 2 տարի առաջ հայտարարություն անելիս։ Հետևաբար անպատեհ է Արդարադատության նախարարին իմ վեթինգի վերաբերյալ արտահայտած այսօրվա հայտարարության ընթացքում մտքերին այսպիսի պատասխան տալ եւ այդ պատասխանը կցել իմ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության գործընկերներից մեկի անանուն այսպես ելույթի բայց իհարկե խնդիրը ամենևին այդ հայտարարությունը չէ եւ այլ այն որ դատաիրավական ոլորտի բարեփոխումների վերաբերյալ իմ բովանդակային քննադատության ու պահանջատիրության ըստ էության պատասխանելու փոխարեն հեղափոխության հետ իրական օրգանական կապ չունեցող ոչ մի աղերս չունեցող իմ կողմից շատ հարգված երիտասարդ պաշտոնյաներ մեջբերումներ են անում իմ նախկին հայտարարություններից ես շատ պիտի ուզեի որպեսզի այս պաշտոնյաները օրինակ հետաքրվեին թե ինչ սպառնալիքներ են եղել վերջին 2 շաբաթներին կոնկրետ վեթինգի վերաբերյալ իմ հայտարարություններից հետո նրանց դա ընդհանրապես չի հետաքրքրել նրանք որևէ կերպ չեն ուզեցել իմանալ թե ինչու պետք է վեթինգի վերաբերյալ իմ շատ կոնկրետ արած հայտարարություններին հաջորդած որոշ զարգացումներ այդքան լուրջ եւ սպառնալից լինեին ես իդեպ դրանց մասին մանրամասնորեն քննարկել եմ մարդու իրավունքների պաշտպանի հետ եւ կիսվել եմ այն ամբողջ տեղեկատվությամբ որը իմ տրամադրության տակ կա նա այդ բոլորը փոխանցել է ոստիկանապետ Արման Սարգսյանին ես չեմ ուզում հիշել որ նշյալ անձանցից երկուսն էլ կարծեմ իշխանության ներսում գտնվող այդ մեկը գործադիրում մյուսը ազգային ժողովում մի փաստաբանական գրասենյակում են աշխատել որը այսօր ամբողջությամբ սպասարկում է Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական այսպես թիմը այդ գրասենյակի ներկայացուցիչներից է բաղկացած եւ եթե չեմ սխալվում նրանցից մեկը նույնիսկ շարունակում է փայ ունենալ այդ փաստաբանական գրասենյակում ինձ նույնիսկ դա չի հետաքրքրում ինձ նույնիսկ չի հետաքրքրում որ Հայաստանի կառավարությունը Արդարադատության նախարարությունը շարունակում է Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից մեկին այդ նույն փաստաբանական գրասենյակի ղեկավարներից մեկին հիմնադիրներից սեփականատերերից մեկին ով Հրայր Թովմասյանի հետ ունի քավոր սանիկական հարաբերություններ պայմանագրեր կնքել որպեսզի այդ անձը Հայաստանը ներկայացնի արբիտրաժային դատարաններում ինձ նույնիսկ դա չի հետաքրքրում
Ա, Անուն առանուն գիտեմ ձեր բոլոր առնչությունների մասին, գիտեմ, որ ձեր տարիքը նույնիսկ չի ներում, որպեսզի դուրս գաք այն կոմպլեքսից, այն բարդույթներից, որոնք առաջանում են օրինակ Դավիթ Հարությունյանի, Հրայր Թովմասյանի, Արփինե Հովանեսյանի, Հայաստանի արդարադատությունը բռնաբարած այս ոճրագործների անունները լսելիս, որտեղ դուք ակնածանք եք ապրել այդ մարդկանց շրջապատում, այդ մարդիկ ձեզ համար եղել են ոգեշնչման աղբյուր, բայց ես մշտապես համագործակցաբար հույս եմ ունեցել եւ ունեմ, որ բոլորը, այդ թվում ես, սխալվելու իրավունք ենք ունեցել եւ Հայաստանում այս փոփոխությունների շրջանում հեղափոխությամբ տրված այս բացառիկ հնարավորությունները ամեն մեկիս համար իսկապես նորովի իրացվելու հնարավորություններ է ստեղծում եւ ես պիտի ասեմ, որ վեթինգը եւ դատական իշխանության զտումը, առողջացումը ինձ համար այդ կարևոր ուղղություններից է եւ անելիքներից է եւ իմ անհատական որպես ազգային ժողովի падգամավոր եւ նաեւ իմ հասարակական քաղաքական ակտիվության առանցքում է լինելու, քանի դեռ իշխանությունը չի վերահաստատել իր հանձնառությունը նախկինում արված արմատական վեթինգ իրականացնելու վերաբերյալ բայց մի բան ամեն ինչ իր տեղն է դնում, այս ցեխարձակումները ավելի ու ավելի ամրապնդում են իմ ու իմ համախոհների համոզումն առայն, որ վեթինգը կամ դատական համակարգի զտումը անխուսափելիորեն լինելու է, ընդ որում վեթինգ լինելու է ոչ միայն դատական համակարգում, այլ նաև այլ ոլորտի համակարգման լիազորություն ունեցող պետական մարմիններում ու նրանց հարակից շրջանակներում։ Թավշյա հեղափոխությունը Հայաստանին տվել է զարգացած ու ժողովրդավարական երկիր դառնալու պատմական հնարավորություն։ Շատերը սակայն մտահոգվում, անհանգստանում, այսահարվում են երբեմն դրանից, ընդ որում անհանգիստ են ոչ միայն նախկին, այլև արդեն պարզորոշ երևում է գործող իշխանության առանձին օղակներ, շրջանակներ։ Իհարկե ես ինձ չեմ համարում հեղափոխական, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ ես անկեղծորեն հավատում եմ հեղափոխության հռչակումներին, այն հռչակումներին, որոնք հնչել են 2018 թվականին Ազատության հրապարակում, դրան հաջորդած Ֆրանսիական հրապարակում, դրան հաջորդած Հանրապետության հրապարակում, դրան հաջորդած ամբողջ ժամանակահատվածում 2018 թվականի օգոստոսի 17-ին, 2019 թվականի մայիսին արված կարևոր հայտարարությունները, որոնք վերաբերել են դատաիրավական բարեփոխումներին, իդեպ ասեմ, որ այսօր շատ կարևոր երկու բարեփոխումների վերաբերյալ, մեկը ոստիկանությանն էր վերաբերում պարեկային ծառայության եւ մյուսը անցումային արդարադատության այդ հայտնի փաստահավաք հանձնաժողովներին, ինձ համար չափազանց կարևոր եւ ողջունելի է եւ ես դրանց մասին իհարկե առաջիկայում առիթ կունենամ կանդրադառնամ եւ կողջունեմ նաեւ նախարարության եւ անձամբ Ռուստամ Բադասյանի ջանքը այս գործում իհարկե կգնահատեմ, բայց գալով ինձ ասեմ, որ հետևողական եւ հաստատակամորեն շարունակելու եմ պաշտպանել հեղափոխությունը, հեղափոխական արժեքներն ու գաղափարները ու դրանց կենսագործման համար անելու եմ կարելին ու անկարելին, պաշտպանելու եմ այն արժեքները, որոնք մնացել են
հրապարակում չիրականացված, ամեն ինչ անելու եմ, որպեսզի դրանք իրականացվեն այս իշխանության կողմից, դրա համար աջակցելու եմ ինչով որ կարող եմ եւ թույլ չեմ տալու, որպեսզի որոշ շրջանակներ այդ խոստումների չիրագործումը դարձնեն իրենց համար ռևանշի կամ վերադարձի պատճառ կամ հույս։ Հետևաբար ուղղակի ողջախոհության եւ ողջամտության կոչ եմ անում։ Իմ առաջիկա անելիքները այս ուղղությամբ լինելու են անկախ ձեր նյարդային այս շարժումներից, հակառակը ուզում եմ, որ նաև դուք մասնակցեք այս գործընթացներին եւ իշխանության ներկայացուցիչները, ովքեր ինձ հետ համաձայն են հաստատապես, որ դատական իշխանության վեթինգը խիստ կարևոր է նաև երկրում քաղաքական իրավիճակի գոյություն ունեցող այս լարված իրավիճակի հաղթահարման տեսանկյունից չափազանց կարևոր է։ Եկեք միասին այդ ճնշումը բանեցնենք, որպեսզի անխուսափելի դարձնենք մոտավորապես 30-40 դատավորներին համակարգից ուղղակի դուրս շպրտելու հնարավորությունը կամ այդ ուրեմն իրողությունը դարձնենք այլևս իրականացված։ Այս ամենը անելու ենք հանուն Հայաստանի, հանուն հեղափոխության, հանուն Հայաստանի պետականության եւ հանուն հանրապետության։ Ես ներողություն եմ խնդրում այս ժամին այս նյութով ձեզ ծանրաբեռնելու համար, մնացեք բարով, առաջիկայում առիթներ կունենանք կրկին հանդիպելու, շնորհակալություն։